Abu Shimega bidelas yete chaskenas vor amerigam yatsel nahantnere haygagani pari luis Pari Luis. Sener այսօրվա ձրակիրնա առաջարգե, գիտեք, քանի որ դուք միշտ կսեք, որ դու միան թե կքանկադիս, կտշկոհիս, բայց ի ուր է առաջարգներդ։ Նորեն, եթե հիմա որ առաջարգը ստամ, պիտի հիշեք, որ մի քանի տարի առաջ այս նույն առաջարգը ներկայացուցած եմ ձեզի։ Բայց քանի որ այսօր միան թե առաջարգի մասին միտք խոսիմ եւ դուք մտիկ պիտնեք, այդ պատճառով թերևս գմբրնեք հայոց բանակի դոնը մի քանի օր առաջ էր գիրագի օրն էր եւ ասկովին հբարդություն մանավանդս փյուրքի մեջ ամեն մարդ նշանները վիզևնին գախած իրենց հագուստների վրա դրած գազմագերբություններ դոնեցին բորացին գանչեցին երկեցին եւ հետո ամեն մարդ թողեցին դունևնին կացին Հանգարձակի գիշեք, չէ՞, քարորիա պատերազմը եղավ։ Եվ ատկեդո ամեն մարդ սկսավ հանուն հայասկի եւ այլն եւ այլն գոչեր գդարել։ Բայց հետո վերջավորության նորեն ցկեցին դունևն ինքացին։ Այո, մարդիկ կան օգնում են եւ ինչպես օգնում են, քնա մերիր եգուր սիրեմ հասկացողության մեջ։ Գիշեք ես ցեզի այն ժամանակ ասած էի, քնա ծարայե Եգուր քեզ բարգեւադրեմ։ Այսինքն ինչ մաքուր հայերենով էս ցեզի ասիկա։ Բարգեւադրեմ։ Այսինքն ավորտ դամ ցեզի աս նոր հիմար հայերենը որ Հայաստանի մեջ օգտագործվում է, ավորտ բիդի դամ։ Այսինքն քնա սերվիսերը Եգուր քեզի ավորդեմ։ Եղավ հայերեն։ Իհարկե անցալարաչարգի մեջը բացածրեցի ինչպես կմնանք անոնք փոլորը վերացնել։ Այս բարակային սերներ ավասիկ Մեր ասկը բաբինական իր մտածելակերպի մեջ քնա մեր իր եգուր սիրեմ։ Հրանդինքը ողջ եղած ժամանակ այսօրվա որոշ կազմակերպություններ կան, որ իրեն արքայից արքա հերոսի դեղ դրածեն, այդ ժամանակ մարդու նույնիսկ հետը չխոսեցան։ Կամ նույնիսկ Լոս Անջելեսի ծերնակները մեկում մեջը մի լրակրողը ոտքի գեցավ, որ «Թուն թուրք կորզակալես»։ Բայց Մերնելեն էդո հանգարձակի դարձավ հերոս եւ ամենաէշ հայդարարությունը մեուգես միլիոն կումարած մեկ։ Ադիգա ամենա հիմար հայկական արդայդություն մներ, նրա մասին ագուքամ կխոսիմ ուրիշ առաջարգով։ Ուրեմն սեներ, եւ որ հայրենիքի մեջ, քանի որ զինվորական զարայությունը բարդատրական է իրականչուր բադանի որ 18 տարեկան գլա հիմա ինձ մի իսեք օրենքները ասանգեն անանգեն անանգեն մարդիկ կան գփախին չեն գմնար զարայել մարդիկ կան գզարայեն հետո ասում եք մեծ արուստին դղան չի զարայել փոքր արուստին դղան ասենք իշտ ռամոնեցային դղան գզարայե եւ այլն եւ այլն աշխարհի բոլոր երկիրներում մեջ այդ իրավիճակը կա մարդ փողով կմասնակցի եւ չի զարայեր ուրիշը ԽԶԲ-ի խնամի ծանոթ բարեկամի միջոցով գնա եւ չի զարայել իսկ մյուսը գծարայ։ Հիմա ցեզմե ոյե մեգը նրանք որ զարայում են եւ քանակով մոտավորապես իրականչուր դարի 10000 եւ դասարտ կա որ գեւտա։ Եթե ավելի է, վստահեմ որ հիմարի մեկ ինձիպից է որ դուն շիդակտիվ չես իրատ կե շատ ավելի շատ է։ Ես օրինակ միտավնեմ 10000-ը։ Ուրեմն այս բադանիները իրենք 18-րդ դարի դարձեն հետո բիդի թողնեն եւ տան երկու տարի, մեուգես տարի, երկու կես տարի, ինչ որ են է, բիդ զարայեն եւ նայեցեք երկրակունտի կրեթե բոլոր երկիրներում մեջ, բացի Ամերիկա եւ այլ ուրիշ դարբեր, այսինքն որ ձին զարայությունը ավելի արհեստի նման բամը դարձուցած են,
ունին բարդատրական մանավանդ անունք, որ թշնամիներ շատ ունին։ Հիմա, արնենք 10,000 թիվը, 1 դոլարը անգամ 10-ը նես 10,000 դոլար գնի, 2 դոլարը անգամ 10,000 նես 20,000 դոլար գնի, 10 դոլարը անգամ 10-ը նես 100,000 գնի, 50 դոլարը անգամ 10-ը նես 500,000 գնի, թվապանությունը շիտակ էր այս անգամ, մեկը կատնեղ են, որ գսեք, որ ասի ինչ թվապանություն կիտե։ Ուրեմն 500,000 դոլարի մասին ենք խոսում, ամիսը, անգամ 12, ինչ կնե, 6,000,000 դոլար, 6,000,000 դոլար, այսօր 6,000,000 դոլարը հայ ասկի համար, ոչ ինչ, այսին իմ կլբանի 6 դոլարին մեզ պան մնի, հայ ասկին, աշխարի ամենա խելացի, ամենա զարկացած, աշխադող, կրդինքի, ճանաբարներով և այլն, և այլն, հայրենիքի մեջ և ասպյուրքի մեջ։ Ուրեմն, 10,000 հայգա, որ գարող է 600 դոլար տարին դա։ Եվ նայցեք, միջնորդներու գարիք չի գա, այլ իրականչուր զինձարայող և դա սարդը գստանա ամիջական, հիմաք բայմանները չեմ կեր ինչպես կնդատասավորվի, կիտեմ, կախնի է, ասանգ է, ադանգ է, շատ հստագոր են գրնանք մեկ անհատմը սպյուրքի գամ հայրենիքի մեջ, մեկ զինվոր հայրենիքի մեջ իրարու հետ կապը ստեղծենք։ Եվ այդ անհատը հայրենիքի մեջ կամ սպյուրքի մեջ, որ 600 դոլարի կարողություն ունի և ունին, ամեն ամիս 50 դոլար գուղարգի այդ զինվորին։ 18 տարեկան և դասարդը, եթե գնաս ավելի ընել, ավելի էր է։ Կապը կստեղծվի նախ սպյուրք, հայրենիք, աբակաս սերունդ, հին սերունդ և այլն, քանի վերջը վերջը գիտեք չէ, տրամը ամեն ինչի արծելը գլուծ է, եգրակունթի վրա ամեն ինչը դոլարի վրա հիմնված է սերներ, Քադդաֆին մաման լացուցին, Սադդամին մաման լացուցին, քանի որ ասավ, որ դոլար չեմ ուզեր այլևս, ոսկի գուզեմ։ Բայց ինչ եղավ, նրանք վերացան, այսինքն նույնիսկ մեր գաթոյեգոսը դոլարը որ դա սիրեն, հեդուկն է քեզի գուդա։ Իմիջալոց էշությունը լսեցի, բայց հիմա պիտի չի բացահայտեմ, բայց գաթոյեգոսի վրա նոր նախագահ չեմ կերել, ինչ հիմա չէ, ժամանակը չէ, բայց հասկացողը հասկացավ արդեն։ Ուրեմն սերներ, կիդեմ, դուք ամեն մեկենին օգնում եք, մեկը գոշիկ կրգեց, մեկը վերարգու կրգեց, մեկը չեմ կիդեր հերաթիդակներ կրգեց, այո գադարեցիք, բայց ամենի դա անգազմագերպ ձևով գադարեցիք, օրը օրին էր, այսինքն կարորիա պատերազմին ամիջապես հետո օգնություն ասավ ուշ, գանուղ, ինչ որևն է, և անդրադարձանք, որ որոշ բաներ պետք չունգա։ Սա կարելի է դարին մեկ անգամ, օ, ներողություն, նախքան ադիկ ասեմ, աստված չանի, դարին մեկ անգամ ըլլա, ինչպես որ կարորիա պատերազմը որ եղավ, աստված ասավ, որ ըլլա, չէ։ Իմիջալոց մեկը գա ինձի տեքստ է անում, ասում է, որ ես տրախտիմ, պիտի ասնիմ, թժողքի մեջ պիտի այրիմ, և եթե պետք է ետ վերաթարնամ, աս չսեմ հավատքի մասին ում պաները, հետաքրականը թեր մարդ կա եգրակունթի աս զարկացած իրավիճակի մեջ, որ հավատում է, որ մայից հետո թժող կա և պիտի այրես, ադիկա ֆարոնները անում էին, հին հայերը անում էին, հավատում էին, ոչ թե անում էին, ինչ որ է, ուրեմն սերներ, եվ որ գազմագերբվի, որ իրականչուր ձինձարայո գստանա իր 50 դոլարը ամեն ամիս, իր ողջ եղած ժամանագին, և ատ պոլորն է իարգ է, աստուծո գամքով պետք է էլա, քանի որ թուն իպր մարդ արարած, անգարողի մեգն ես, աստված է գարող, որ թուն կու կլբանից էտ 50 դոլարը բիդարնես, և բիդև տաս գամ էքսչենջի դեղերը, որ գան լոս անջելես, կամ ուրի շրջաններում են չէ, կամ հայպոստ պիտի երտաս, և բսես այս անունով, այս երդասարդին 50 դոլար գրգեցեք, ոնի բարոն պետք է 2 դոլար կամ 3 դոլար ադակ ատ 50 դոլարի համար, և ստանա ատ տրամը։ Ուրեմն նայցեք, զարկացած ասկ կտարնանք, որ զինձարայողը իր ողջ եղած ժամանակ, կու մարմը ստանա,
հիմա մակուր այնով ասեմ, բաբիրոզի համար է, սիգարետի համար է, կամ հին հայերնով, որ խոսում էին առաջ հայերը, ձխախոտ, ուրեմն ձուխախոտ, հետաքրական է, հայերը ինչ ժամանակ շատ խելացի եղած են, որ գրծած են բաբիրոզին կամ սիգարետին անվանակոչել այդ արարգայական իրավիճակի մեջ, որ ինքը գոյություն եւ ինչպես կլա, ձխախոտ, խոտ է, չէ, ինքը հետո ձխելու համար է, իսկապես հայերը խելացի եղած են այն ժամանակ, հիմա սիգարետ են ասում կամ բաբիրոզ են ասում, քանի որ ռուսին մաման մեզի ձնե ցուցածի, հե, ուրեմն ավասիկ շատ բարձ առաջարկ մնի, որ ձեզ մեր շատերուն համար դարույնակ պիտրվի, կարելի է այսչապ ամենաբարձ իրավիճակի մեջ մենք օգտակար ելանք Հայաստանի մեջ զինծառայող զինվորին։ Հիմա, եթե մենք իսկապես հզոր ասկր լայինք, Հայաստանի բանակի քանակը գիտեք որ չափ է, բախտադելով ուրիշ երկիներուն շատ քիչ է, եւ սա ոչ թե ես քաղնիկ մը գծայեմ, այլ միջազգային դվյալներով դրամատրված է, թիվը չեմ, քանի վիճակնակ հիմա։ Ուրեմն գա ժամանակավոր զինծառայող, որ ամսականով կաշխատի, ինչպես Ամերիկայի մեջ, բայց իհարկե նույն առավելությունները չունենալ, թերևս պաշտպանության նախարարությունը պետք է արդեն սկսի, եթե թուն զինծառայող ես, ոչ թե ժամանակավորը, այլ միշտական, այսինքն ոչ թե երդասարդ 18 տարեկան, այլ միսը, թերևս նպաստները եւ գադարում են, հիմա դարբեր նպաստներ են ստանում, բայց այդ 18 տարեկան երեխան, որ գերտա, իրեն $50 եւ թուն ապշե թուն եւ որ մի դեղ եւ տասնե ասանք VIP ես նստում, մեկ շիշին $1000 ես տալիս, որ ամեն մարդ տեսնե քեզի, որ թուն VIP ես նստած, դա սահատ զինծարայ եւ դա սարտին թուն գդարի գդարի ատկու VIP-ը որ գնստի սկոր ամիսը 5 անգամ, մեկ անգամ մինստիր այդ $1000-ը, դա սահատ զինծարայ եւ դա սարտի ամեն ամիս $100 գրգի։ Սեներ, ավելի մանրամաս եմ պիտի շարնագեմ արևդրական ծանոցումները ամիջապես հետ, քանի որ օրհնեցի եւ բահբանեցի հայ ասկի դքիդությունը, քանի որ չա որ դքետ լինեք, եկեղեցին է հաղթողը, փառք ես ձեր աստված, արևդրական ծանոցում։ Louis Kitchen Emporium խանութսրան առաջարկում է նրբաճաշակ, սպասքի եւ բարձրորակ խոհանոցային պարագաների լայն ընտրանի, շքեղ եւ ժամանակակից սպասքի հավաքածուներ, նրբակերտ գավաթներ, ծաղկամաններ, սկուտեղներ, ինչպես նաեւ առաջատար ապրանքանիշերի գածաներ, թավաներ եւ կենցաղային այլ իրեր։ Ուրույն եւ խորհրդանշական նվեր եք փնտրում, խնդիր չէ, այստեղ կարող եք գտնել նաեւ ձեռագործ հայկական հուշանվերների լայն տեսականի։ Գեղեցիկ եւ որակյալ սպասքը ցանկացած խոհանոցի եւ տան զարդն է։ Համեցեք Louis Kitchen Emporium եւ ընդգծեք ձեր տան ոչ նույն ինքնատիպությունը։ Աննախադեպ առաջարկ Allen Gwyn Chevrolet-ից, սկսեք 2018 թվականը ձեռք բերելով նոր Chevrolet մակնիշի մեքենաներ բացառիկ ցածր գնով. Chevy Trax $75, Chevy Cruze $85, Chevy Bolt $155, Chevy Colorado $145, Chevy Volt $245, Chevy Traverse $225. Շտապեք օգտվել 2017-ի ամենազիլ զեղչերից։ Chevrolet, find new roads. Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Սենել վստահ եմ, որ հիմա ցեզ մի շատերը չղան են իմ վրաս,
եւ դարբեր տարբեր բաներ ծեմ, բայց նախ կանադիկա ցեզի հիշեցնեմ, որ հայկական արվեստի պատկերասրահը այս ուրբաթ եւ շաբաթ, փետրվար 2-ին եւ 3-ին Ջեք Ավելիսյանի ցուցահանդեսն է, ստեղծագործությունների ցուցահանդեսն է։ Երեգոյան ուրբաթ երեգոյան կնակ ներգակտնվիլ ժամը 7-ին մինչև 10-ին է, շաբաթ գեսորենը ժամը 4-ին մինչև ժամը 8-ին է, եւ հետաքրական է բավական մարդիկ զանգեցին եւ ասեցին, որ այդ օրերը չեն գնարկալ, ուրեմն մակուր հայերենով ասեմ, by appointment, գիտեք ինչ ասել չէ, հին հայերենով ժամատրություն գսեին, ժամատրություն, օհ հետաքրական է, appointment, appointment, appointment իմաստ չունի, բայց ասում եմ, որ այդ նույն իմաստը գուտ, այսինքն ժամատրություն, հայերեն լեզուն հետաքրական լեզուն է, հին հայերեն լեզուն, նոր հայերեն լեզուն մակուր նոր հայերենով ախմախություն է։ Ուրեմն ժամատրություն մինչև ամսուն 17-ը, գնաք հերացանի 8-1-8-2-4-4-2-4-6-8-ը համարին այս, եւ եթե այդ օրերը չեք գնալ, ժամասություն գտանք, ուրիշ օր մենք ուկակ գնայք, եւ գուսանք, որ քանի որ հադուկ ցեզի ժամասությունն եք, որ կակնայեք, մի փանգը կնեք, քանի վերջը վերջո Հիսուս Քրիստոսն ա դոլարի պետքություն ունի։ Ետ վերադառնամ հայ բանակի դոնը, որ դոնեցիկ Լոս Անջելեսի մեջ, Երևանի մեջ, Ֆրանսայի մեջ եւ այլ ուրիշ երկիրների մեջ։ Գիտեք որ բանակ հասկացողությունը, հատուկ կսիրեք այս բառը, սրբություն է։ Բայց սրբության մեջ մարդասպանություն չլար, բայց հանուն հայ ժողովրդի հողերը պաշտպանելու համար սրբություն է։ Ահա Վազիկ ցեզի սդախոսության կակատնագետը։ Բանակը անհրաժեշտություն է ոե մեկ pedagogian գայունության համար, սահմանները պաշտպանելու համար։ Սրբություն, մրբություն կացեք ձեր փաղնիկների մեջ տապեցեք, քանի որ սրբությունը միան հոտ կա։ Ուրեմն եւ աս եւ դասատները որ գծարային, թերևս գիտեմ, մեկի բիսեր ետոնատ տրամվորգա ավակես զագասալի համար ադիգա հայ բանագին գրգե։ Տեսակ աբուշները կսկսին շատնալ հիմա, ой իսկապես ասմարտը շիդակ բանեսավ, բանագին տողրգե, ինչ է ծայկներ, ինչպես որ թուք օրինակի համար ծեր նոր ինքնաշարժը որ արիք, ինչու արիք, հինը կորզածեիք, այդ նոր տրամը գրգեիք բանագին։ Ուրեմն աս բաջարապանություն հասկացողությունը սեներ մանգական մտածելակերպ է։ Ամը աս խաղալիկով գխաղայ, գոր ինքը զարգավ գդրես, եզի խաղալիկը միդաննեմ ասոր թեմը։ Ուրեմն պայս նորեն մտածեցեք, քնա մերիր եգուր սիրեմ, սա պետք է վերանա մեր ասկի մեջ են, ամեն ոլորդների մեջ, աշագերտ, զինվոր, ստեղծագործող, ասկային նվիրված անձնավորություն եւ այլն եւ այլն, քրող։ Բայց եթե օրինակի համար փամսեմ, որ մեկը չիներմի ինձ մի, գենտայներու հեդույկը մակրող անձնավորությունը թողլա, որ իր արեստը ադիգա է, եւ հոյագա, ասենք թե ամերիկայի մեջ 500-ը ավելի կորձադեղեր կան, որ գենտայները կդանին ադե եւ հեդուկները կմակրեն, եւ ասմարտը մեծ գումարներ ունի եւ կդրամատրի հայասքին, չէ՞։ Վերջացավ գենտայներու հեդույկը մակրող, նայեցեք աստիկա, քանի որ հայրու մեջ այդ կորձնողը չի գա, ոյ մեկը չի ներվիր ինձ մի, եթե բադայեր որ ասեի գոշկագար է, սապրիչ է, չեմ էլեկտրական կորձի մեջ, հանգարձակը մեկը գալը թոնի իմ թեմաս խոսեցար, քանի որ անք դեկետ մարտի են։ Ուրեմն գենտանիների հեդույկը մակրող մասնակիցությամբ կրտությունը ստացած բարոն ասինչ ասինչյանը, որ 500-ը ավելի ամերիկայի դարածքին խանութներ ունի, ասկորձով կսպաղվի, նվիրեց 1 միլիոն դոլար եկեղեցաշինության, հայկական վարժարան փանալու, ասինչ կազմակերպության, բայց նույն մարդը ուրիշ 3 միլիոն դոլարը տված է ուրիշ բանին։ Ուրեմն Թրամ գա, ոչ թե չի գա, այսինքն անանք չէ, որ հայ ասկի նվիրադողները
Վերջին գոբեկն է իրենց կլբանի մեջ, քանի որ դերձորեն որ դուրս ելան, մի անտի այդ գոբեկը ունեին և այդ գոբեկը դվին, տարօրինակ օրեն ոչ եկեղեցի շինության, ոչ ա Հայաստանի մեջ ապրող իրենց հարազատին, որ իրենց վիճակը շատ վատ է, մինչև երբ։ Այլ երկրաքունթի վրա ունինք 7 միլիոն հայ, երկու կգաբրի Հայաստանի մեջ, այ եկեք քիչ մաբելցնենք, մենք կսիրենք ասենք շրալ-շրալ բաներ ասել, 8 կամ 9, երկու դասը ասենք մեկ անգամ, ինչ կլավ որ արդեն ով է ուստուկողը, 10 միլիոն հայ գա երկրաքունթի վրա, դարձյալ 2 միլիոնը և ավելի բագասը գաբրի Հայաստանի մեջ, իսկ 8 միլիոնը աշխարի 4 կոմը տարածված է, որուն կեսը աղքատ է, պամը չունի, բայց ապրում է մի ձևով, իսկ 4 միլիոնը մեր ասկի բադիվ պերող մեծ արուսներն են, և իսկապես 4 միլիոնի ավելի լավ նյութական իրավիճակ մեջ ապրող հայեր կան, որ գրնան դարբեր ծրագիրների, շինիչ ծրագիրների նյութական աջակցությունն և որ բացահայտորեն և ասենք մաքուր ձևով կգադարվի այդ բոլորը։ Հետաքրական է, գիտեք, եկեղեցին Թրամ կբահանչի, գիտեք, մեր բաները, աս եկեղեցի այդ ինչ անունը ինչ էր, մորցա, վստահեմ, որ հիմա դունի մեջ գսեք կոր իր անունը, որ գերտան ամեն ասենք Թրամ կուզեն, գիտեք, ասկաբահբանության համար եկեղեցին է կարևոր, ցույց տվեք ինձի, ո՞ր մեկ եկեղեցի ասկաբահբանություն կկատարի, այլ միջազգայնություն կկարուզեն, և քո բարդ կդե, որ պիտի դաս այդ գումարը հասկացողությունը, ասենք հանցանք մնա վրան գներեն, և խեղճերը, քանի որ արդեն երկար ժամանակայադան գրածեն և դքեդ էին, հիմա իրենց ծավակները սկսան զարկանալ, նրանք, որ իրենց ծնողների խոսքին դակը մնացին, նայ ծնողներս ես հավատացյալ էին, ես չէի, ուղերս օգտագործեմ, կրեսը իզուրպան է, և ամենա ապշելին, ո՞ր մեկը չգնար հարցնել, ո՞ր են այդ փողերը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեջ այդ իրավունքը կա, եկեղեցին, ո՞ր մեկ ձևով գարավարության չի ներկայացներ այդ նյութականը ինչպես կօգտագործվի, բայց հետաքրական քերեցիկ եկեղեցիներ կսարկվին, և կդառնա ասկի ամենակարևոր կետրոնը ասկաբահբանման, ինչ որ է, այդ մարդը, որ ինձ եսավ թժող պիտի էվտամ օրինակ համար, իրենք էտեք ինչ պատասխանեցի, եղբեր, ես քեզի չեմ ասեր, չեմ ասում, որ մի հավատար, թունա իրավունք չունիս ինձի ասելու, որ սխալ պաներ ես ասում և երդաստապների միտքևն ես աղավաղում, ես կարծեմ եկեղեցի այդ փոլոր մարդիկը, իրենք են, որ մեր ասքին ասանք դուբոյ, հիմար, խրֆեր, նոր պարմը ստեղզեցի, չեք իծակ, վնաշտույի չեք կիրը։ Ուրեմն, եթե բադահի, որ մեր ասկը ասկը լա, կանի որ հիմա կնչուներու հավակածո ենք, ասկը լա, ուրեմն կոքովի գուկան և 10,000 հոգի ոմպոչ աշխարի մեջ, մեջը լալով Հայաստան, Հայաստանի մեջ շատ Թրամ կա սիրելիներ, շատ Թրամ կա, մարդիկ Թրամը հոսկը գրգեն գոր, գլենդենի մեջը խանութներ կպացվի գոր Հայաստանի Թրամով, լոս անջելիսի դարածքին արևդրական մեծ գումարներ կտարնան գոր Հայաստանի մեծարուսներու Թրամներով, իրենց իրավունքն է, բայց պիտի գրտեցնեն իրենց, գրտություն պիտնանք, ոչ թե Երևանի թուտակների ինստիտուտից, այլ գենցաղային, որ եղբայր, մաքուր հայրենով ես եմ ասմեկա, հալալ է քեզի, ձախսե ինչ գումար գուզեսն է, բայց հոտ մի 50 ատ զինվոր որդեքր է, որ ամիսը 50 դոլար կամ 100 դոլար, որ քեզի համար այդ ամպոչ տարվա 15,000 դոլարը կնմանի այդ մեկ գիշերը, որ գերտաս լոս անջելեսի այդ վիպ տեղերուն կձախսես, քանի որ մենք զարկացած ասկինք, ուրեմն եվ որ կհավակես գմնա 10,000 հոգի չլլալ, այլ 8,000-ը լա, քանի որ 2,000 հոգի կա, որ 2 զինվորի ամսական գուտան 100 դոլար, բայց նայցեք կաղապար է, ծրագիր է,
որ ասկի առաջ անդրադարձած է մանավանդ քարորիա պատերազմեն հետո շատ շեշտեցի այսօր մասին, բայց ոչ մեկը չլսեց։ Այլ պետք է ամեն թախից դխրություն, լաց, գորուստ, որ հանգարձակի խելքու քուլուխը կա հային, որ ամենախելացին է աշխարհին, որ օկտագարը լա հայ զինվորին։ Ավասիկ նույնիսկ սուպերսակոն գրնաս վերջին 4 տողերը երկե եւ միջազգային քաղապար մտառնա։ Դարույնայ, դարույնագի չսիներ։ Բայց ինչու չեն գներ, քանի որ վստահություն չունին այդ քաղապարին։ Բայց եթե գղերական մը կայվսե, իարգե գղերականը ջիվերուս զինվորին տրամ գասցնե, ալգեսե զինվոր, արաս խաչը աստուբ քիրկը եւ քո գվրատ կգրագեն, խաչը բռնիասանք եւ աստված պիտի պաշտպանի։ Այդ քիչ 18 տարեկան երեխաները, որ ցանկին իմաստը չեն գիտեր ինչ է, պիտի հավատան շահակորձողներին իրենց եւ աստուծո կամքով գաբարը, ասանք որ պիտի քա զինվորին վրան, հայ զինվորին, պիտի շեղի դառնա, եդեւ երթա Երանի եդեւը գղերական մալլա։ Արևդրական ցանցումները անմիջապես յետք աստուծո կամքով։ Ներվեցակ որըսի գաբարը գղերականին պիտի երթա։ Չեզի համար ատրամգս կսենք հավաքել, ավելի լավ եկեղեցի կնակ կարուձեն։ Աստուծո կամքով արևդրական ցանցումներ։ Իրավական դաշտում արդյունավետ օգնություն ստանալու համար անհրաժեշտ է ունենալ լավ իրավաբան, փորձառու, հմուտ եւ բանիմաց։ Խաչ Լո Գրուպ ընկերության ղեկավար Անիտա Խաչիկյանը եւ իր անձնակազմն ամենայն ուշադրությամբ եւ նվիրումով կհետևեն ձեր գործին եւ լավագույնս կպաշտպանեն ձեր շահերը։ Բանկրոպսի, ավտովթարներ, կտակի եւ ժառանգության հարցեր, աշխատանքային դատավեճեր, հաշմանդամության եւ խնամակալության հարցեր, մարմնական վնասվածքներ։ Առաջարկվում է անվճար խորհրդատվություն 818-243-8500։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Այցելեք ձեր հաճելի ժամանցի եւ գալի կարիքների համար։ Ուր հիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաեւ բացօթյա պատիոն կենթանի երաշտության ներքո։ Այցելեք եւ համտեսեք խոարարների հատընտիր նմուշները։ thestagecafe.com կայքից ծանոթացեք ներկա եւ գալիք միջոցառումներին ու համերգային ծրագրերին։ The Stage Fusion Restaurant. Շքեղ վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը, հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ եւ համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչերի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank, հեռախոս 818-955-7777։ Ուրեմն սեներ ավասիկ առաջին գեյ ժամվա ընթացքին նոր առաջարկ մը ցեզի ներկայացրեցի, որ վաղուց եմ ներկայացած, բայց քանի որ հայը կարողություն չունի, ներողություն ունի, այո, հայը կարողություն ունի լսելու, բայց կարողություն չունի ըմբռնելու, վելուձելու եւ առաջ գարնելու, այլ կարողություն ունի լսելու Եր թրցնելու։ Ասենք հայերուն ուղեղի մեջը ինչ որ մտնա, ներսը օտագայան գա, ասենք կգենան, կասեն Berger Pan, I think on a tower in, կասեն որ մենք պատրաստ ենք ասքի դելիկները դուրս գրելու, շրկնեն ասմիս կոմեն դուրս գելն է։ Ուրեմն սեներ հարաճագային այլ ուրիշ, օրինակ համար միջազգային փառատոններում մասնակցելու անհրաժեշտությունը շատ ավելի կարևոր է, քան թե եկեղեցի գառուցելու։ Քալ առաջարկս այդ մեկը դիտելնա։ Միջազգային փառատոնների մասնակցելու, տրամզախսելու, ինչպես ծաղկասայլը, ինչպես ողիմյական խաղերը եւ այլ ուրիշ տվյալներուն ավելի կարևոր է, քան թե եկեղեցաշինության, քանի որ եկեղեցաշինությունը ասկի քանդումն է։ Միներվիկ, նայեցեք, աս բոլորը մի քիրքի մեջ պիտի հրադարակվի եւ անգլերենով եւ հայերենով ծեր տրամով քիրքերը պիտի վաճարեմ եւ պիտի կարողանամ 62 երգիր եւս այցելեմ եւ վավերագրեմ այդ բոլոր եկեղեցիները, որ արժեք չեն ունեցած, արժեք չունին, արժեք պիտի չունենան,
այլ բարձրավես միան թեմեզի համար դես արժան վայրերեն։ Իսկ նրանք ովքեր քինիգը սիրեն, քանի որ հայ ասկը երկրակունտի առաջին քինի կորձարանը իր հողաշերտին վրան է եւ լավ քինիներ գարդացրե, բայց չի կարող ծանոցումներ գդարե։ Ուրեմն Լոս Անջելեսի դարածքին հունիսի 10-ին առաջին անգամը լալով քինիի պարադոմը բիդելա, որտեղ հրավիրված բիդելան Լոս Անջելեսի դարբեր քինիի մասնակիցներ, որ համդեսեն ծեր տրամով հայկական քինիները։ Հասկացաք, դուք դոմսակ բիդի արնեք, իսկ միջազգային չափանիշով քինիի մասնակիցը, որ Լոս Անջելես գաբրի, ծերի ապար բիդի մտնա։ Եվ գնալալ որ օրինակի համար ահավասիկ մտածելակերպը, չէ՞, որ ծեր տրամով տեսեք, որ Ստեփան, ես կվճարեմ 3 զույգի, որ Ամերիկայի դարածքին քինիի ագամ Լոս Անջելեսի դարածքին, քանի թուրսերեն մարդ պիտի դժվար լակա, բայց Լոս Անջելեսում մեծ ու մասնակիցներ կա, նրանց ցախսը Ստեփան Թուն Կլբանետ մի դար at shower bit chaheir al yes kudam տեսակ միջոց է, եւ ոչ թե օրնեցի քինիս հայկական քինին ինչ որ է։ Ուրեմն հունիսի 10-ն է սեներ։ Հիմա գնաց ես եսեմ փետրվարի առաջին շաբաթ արդեն website Gaikech-ը մակուր հին հայերենով Gaikech-ը պատրաստ կլա ու ներգնակ երթալ կրանցվել, վճարումները գդարել, որ եսա գրնամ ծախսերը արդեն սկսիմ հոգալ։ Ժամը 10-ն 11:30 Կոնյակի տասարանը, կոնյակի օրենքները ինչ են, ինչպես պետք է խմվին, ինչ է չափանիշները, ինչպես կմնաս իմանալ լավ է, վատ է եւ այլն։ Ժամը 12-ին եւ մի մոնակ որ մասնակիցներ են գալիս, որ սրանք տասնտասները են, որ ամեն աշխարհի մեջ կդարում են բացի հայերը, քանի հայերը մոր արքանտից դուրս ելնեն ամեն ինչ կգիտնա։ Գիտեմ, մեծամասնությունը, բայց բոլորը 100 հոգի գուզեմ գոր, որ քան եւ այդ տասարաններում մասնակցին։ Ժամը 12-ին 1:30 քինի վերապերյալ տասարան, ժամը 2-ին 4-ը դարձյալ նույն կոնյակի տասարանը 50 հոգիոս, 50 հոգիոս, եւ ժամը 4-ին քինի նույն այդ տասերը, ժամը 12-ին մեկ անգամ 50 հոգի համար եւ ժամը 4-ին 50 հոգի համար։ Եղավ սիրեներ։ Իսկ ժամը 12-ին 6-ը Հայաստանին հյուրընկալած քինիի դարբեր կորզարաններ պիտի ներգրավեն իրենց քինիները համտեսելու համար եւ ոչ թե քինովնալու համար։ Եվ միաժամանակ բզդիկ դարբեր ճաշարաններ, եթե մարդիկ կան, որ իրենք ճաշի կորզի մեջ են եւ գուզեն հաջախորդություն ապահովեն, որ իրենց համտեսեն կորզերը, որ աշխարհի բոլոր երկիներում էի չգնեն, գնանք զանգել ինձի, քակ ծև ճաշերին վրա եւ այդ մարդիկը համտեսեն։ Փող միտ վճարեն բայց այդ մարդիկը։ Իսկ ժամը 7-ին երեգոյան ջաշնտիկ, այսինքն ջաշ պիտի լինի, որտեղ 5 տարբեր ճապանիշով սկիզբը, ասենք բզիկ-բզիկ համտեսելու բաներ իր դեսագի քինին հետը, նրանից հետո աղցանը իր դեսագի քինին հետո, հետո գուկա ցկներեն ցուգը ջերմակ քինին հետ, հետո գուկա միսը գարմիր քինին հետ, հետո գուկա անուշերենը իր դեսագի քինի հետ։ Եվ այդ ընթացքին մեջտեղի հատված մեгаվոր Հայաստանին հadoop հրավիրված է մի անձնավորություն, որ Հայաստանի այս վերջին 10 տարիների քինի արդատության աշխատանքին մեծ լումա ունի, ասենք ասեմ, որ հասկնակ։ Նա Փորվին դարբեր քին միրելա։ Եվ այս փորը կգայանա հունիսի 10-ին Chevy Chase Country Club-ի մեջ։ Եղավ սիրեներ։ Դայցեք ասիկա փող աշխատելու առաջարկ է։ Նույնը կնմանի այդ բոլոր մարդիկ, որ ցեզի գուկան համեր կնեն, չէ՞։ Փող աշխատելու համար կնեն գոր, ոչ թե վայ Հայաստանի ցայնն եմ գարոդել, երկիչների ցայնն եմ բուրմունքն եմ գարոդել, համերքի հետամ, չէ՞։ Այս բարակային վայ Հայաստանի քինին եմ գարոդել, ինչպես որ Լոս Անջելեսի 11 միլիոն մարդիկ կսեն, օ՜, ֆրանսական աս ինչ քինին, ասենք համով, շատ համով բամնե թողսեն, այդ նույն մարդիկը թողսեն հայկական քինին հոյակապ քինի է։ Եվ ադիկա ինչպես կգադարվի, աստուծո գամքով չլարատ մեկը սրեներ, այլ պիտի թրամ ծախսես,
Paradon gadares. Arnes kninere orinakneri ghrges ais martkans. O, che che. Meng arachin kristonyas gnenk amen inch asvas mezi amar gnen. Իսկ ատկե անդին սեներ, նորենը Ստեպանը տրամ աշխադելու համար, առաջարկ տվից եզի տրամ, ադորմե տրամ չեմ աշխադիր գոր չէ, այլ այս առաջարգով, արդեն 120 էչը բադրաստված է մի քանի էչեր գազանությունների համար, փող աշխադելու, զանգարեցեք ինձի 818-24-24-68 ձանուցումը, ասիկա շատ փոքրիկ է և ձևը արդեն պավագան փոխվեցավ, այս եգող ամսամեջը գդվի և գանցնինք առաջ։ Եվ այսպեսով գազեմ սերներ շատ ժամանակ չի մնաց խոսելու, բայց նորեն ձեզի վերակաղմը ենեմ, կանի որ � 10,000 մարդիկ, որ գարող են ամիսը $50 կամ $100 դրամատրել բադանի զինձարայողին, ուրդեղ ամեն ամիս թուն իրենգը գրգես, միջնորդ չի գա, հասկեցակ ինչ կլագոր չէ, միջնորդը գրնա ատ տրամի փոխանցման դեղերը, որ $2 Բայց գազմագերբոված, մեկը բիդի ստուք է, բայց եգամուտ բիտ չի աբահով է ատք է, կանի որ ինքը արդեն իր ձախսերը աբահովված է։ Եվ գարձեմ, որ այս մեկը Հայաստան համայական հիմնադրամի լավ ձրակիր մգլլա, իրենց համար է, մեջը լալով Հիսուս Քրիստոսը, որ մահացավ, կանի որ սովորական մար տարալած էր, իսկ իր հայրը, Հոսեպը, ադամ մահացավ, հոներողություն, Հոսեպը հայրը չեր, հրյա ռաբայ մգար, որ խեջ Մարիամին պրնապարեց որ երկրակուն տստեղծած ձե, ու սուպրսակով ասիկա կործած է, մեկը գա երգինքի մեջը, որ անունը աստված է, որ երկրակուն տստեղծած կործած է, ես, սերներ, աժմ այս զրակրեն ետկը ծեզի գներգայացնեմ Tag Life, Թակուի Վարդանյանի գոմի բադրաստված Tag Life վիդյո բլագը, Փարի Լույս. Մասնագիտական գործունեությունը հասարակական ծառայություն է։ Մեր ընկերության աշխատանքը ուղված է մարդկանց առավելագույնս օգտակար լինելուն։ Մեր հաջողության երաշխիքը հաճախորդների անվերապահ վստահությունն է։ MPC Legal մեզ մոտ խոստումները վերածվում են իրական արդյունքների։ Գլենդելում գործող Սոնատա երաժշտական դպրոցում ձեր երեխաները կարող են ստանալ լիարժեք և որակյալ երաժշտական կրթություն։ Սոնատա դպրոցում աշխատում են բարձրակարգ որակավորում ունեցող փորձառու ուսուցիչներ։ Գործում են դաշնամուրի, գիտարի, ջութակի, երգեցողության, հարվածային և այլ գործիքների դասարաններ։ Ամեն տարի կազմակերպվում են հաշվետու համերգներ։ Երեխաները նաև հնարավորություն ունեն հանձնելու Կալիֆոռնիայի երաժշտական կրթությունները և ստանալու արտոնագրված վկայագիր։ Սոնատա երաժշտական դպրոց, բացահայտեք երաժշտության աշխարհի անսահման գեղեցկությունը։ Արագ զարգացող ժամանակակից ատամնաբուժությունը պահանջում է հմուտ գիտակ մասնագետներ և բուժման նորագույն մեթոդների կիրառում։ Elite Dental Group ատամնաբուժական կլինիկան գլխավորում է լավագույն ատամնաբուժ, իմպլանտավորման բարձրակարգ մասնագետ Անդրե Էլիասյանը։ Այստեղ օգտագործելով միայն բարձրորակ նյութեր կատարվում են ընդհանուր և կոսմետիկ ատամնաբուժական գործողություններ։ Նորագույն CT scan սարքը հնարավորություն է տալիս անմիջապես ստանալու ճշգրիտ պատկեր, արագացնելով իմպլանտավորման գործընթացը։ Elite Dental Group. Hello. Hello. Ախես ինչ լավ հոտամ, տիկո, գիտես ինչ հա, մենք մազրա էինք ասում, չէ, մազրա թե ծիտրոն, ախ, սա ռոզմարի, ծաղկած ռեհան, ծաղկած ռեհան ինչի համար, այդ տիկո, բարի գալուստ մեր վլակ, ժորդ,
ողջույն։ Մենք Սանտա Մոնիկայում ենք, այսօր Կիրակի է։ Կիրակի օրերին Main Street-ի վրա, Main փողոցի վրա 8:30-ից մինչև 1:30 շուկա է կազմակերպվում, Farmers Market, եւ մենք արդեն երկար ժամանակի ուզում էինք գանք հատուկ այդպես գնումների շուկայից մի բանջարեղեն առնելու, ինչպես միշտ ուշացել ենք, եւ Farmers Market-ը 20 րոպեից փակվում է, բայց այդ ոչինչ, մենք այս անգամ որոշել ենք ոչ լարվենք, ոչ էլ ինչ որ կպատահի, այն էլ կանենք։ Red ones. Imagine this in my oven. Gold ones. I love this one. Is it okay to film you? How much is it? These are £3 a pound. Uh huh. These are four. How about this? These are three. Three. Oh, these this are one. Two. Okay. Let me have 2 pounds of this and 2 pounds of this. You got it. A little garlic, a little rosemary, olive oil, salt, and black pepper. And you put it in the oven. That's the best. It goes with everything. Yeah? Perfect. Keep it simple. We're famous for our potatoes. Oh, really? Yeah, Weiser Farm. You go to the restaurants around here and you order a dish, it'll say Weiser potatoes. Camera is driving me. Ah, forget okay, the camera. It's okay, it's okay. Nobody's watching you, just the whole Armenian community. He sets up tours. Uh-huh. You know, you oh, can really? Arrange to come up. It's about a 2-hour drive away. Uh-huh. It's beautiful up there. That's a great idea. So he grows only potatoes or no, no, many things. Beets, oh, carrots. I would love to visit. These are radishes. Are they crunchy or a little like crunchy. Soft? They're crunchy. Both garnek thing. These are very hot. Չէ, չէ, քաշի սեզոնը ձգտում է այստեղ. Օ, ուտում ենք կծուխ։ Be careful, it might be very spicy. This is so good. I love this. Let's get one of this. So I'll put you at 14. These are very good cooked. If you're gonna be cooking and you want some carrots, these are incredible. How much is this? There are three also, but we'll do 2 for $5. So you get a deal. Okay. 2 for $5. Good. Let's get some more. I think we should get some more. Yes. These are mild peppers. These are called Hungarian peppers. Yeah, this is what we have in Armenia. Yeah. I love those. 20 bucks. 20? Thank you. Thanks. Տիկ ջան, մի հատ կաղամ բառնենք եւ լետս։ Չէ։ Կաղամ կարան գլենդելից է լավ։ Ո՞չ, կո ամեն ինչն է կարան գլենդելից առնենք, հարցը հենց շուկայից առնեմ նա հաճելի։ Մի հատ տեսնենք էստեղ ինչ կա։ Տիկ, հիմա սկսեցիր էլ ամեն ինչ ասել։ Hello, how are you? Good, good. What are you famous for? Tequila. Ես առաջ ճավիկ, սխտոր մածունով կուտենք ու շատ լավ լետս։ Ճիշտ ինքը տեսակը շատ լավն էր, բայց վերջի 3-ն էր մնացել։ Hello. Hi. How are you? Are you done? You're leaving? I'm getting ready to. What would you like? Giraffe maybe? Ընձուղտ ասարկում, դա։ Ընձուղտ, giraffe. Էս կլոուն բացարձակ չի խոսում։ Ու դա տարօրինակ է, որ օրինակ ընթացքում ինչ-որ մի լավ բան ասի, բայց մենք քանի որ ուշացել ենք, բոլորը գնում են, ինքը հաստատ հիմա մտածում է մի հատ շուտ գնամ տուն։ Այսօր ցնկա։ Բայց պատկերացնու եք, գումի շուկան են գնացել։ Պրոսպեկտին էլ։ Պրոսպեկտի շուկան, օհ։ Մի հարց է տանջում, street food թե ռեստորանտի։ Street food-ը արդեն փակեցին։ Ինչու՞ ավելի լավ է գնանք մի տեղ նստենք։ Հա, համենից։ Որ Դավիթին էլ կգերակրենք մի փոճուրի։ Համով, շատ համով խորմա էր կարող վերցնել։ Առաջի անգամ ախորմա փորձում, շատ ուժեղ մտածում եմ։ Դա բաց է, լավ չի, զարմացել է։ Ինձ թվում է դուր եկավ երեխային, դա նշանակում է I'll buy one. Yeah. Ինչքան վճարեցիր այդ խնձորյանը? 13 դոլար։ Ագին թանկի, հա։ Have a nice day. Մի քիչ միտ, մի քիչ բանջարեղեն, մի քիչ կանաչի, ինձ թվում է բավական է։ առաջի ընտրությունն է, եթե ուզում ես արագ շատ կարճ ժամանակում հասնես
օվկիանոսին ու մի քիչ ինձ այդ շունչը զգա, Սանտա Մոնիկանա, չէ? Ահա, բանի ճանապարհի առումով ամենամոտը։ Մենք կարճապահ հայերս կարմիրի տակ չենք անցնում։ Այս ռեստորանի կամ կոմոդոյի միջև էր, բայց կոմոդոն մի քիչ տխուր։ Ստեղ լավ երաժշտություն ալի, քմարդ, ուրախ։ Ինձ թվում է ստեղ շատ լավ է Տիկ ջան։ Սավիթի քնելու ժամն է, չգիտեմ ոնց ենք անելու այդ հարցը, առաջին անգամ պիտի փորձեմ հենց սայլակի մեջ գնացնեմ։ Դավոլարի բարեն։ Այդ դիկո, ու մենք դուրս եկանք այդ ռեստորանից առանց ուտելու, որտև այս դիկոն շատ է դարքիր հոտարություն ունի ռեստորանների, գնաց լվացվեց եկավ նստեց, ասեց ափսոս, որ ստեղ եկանք, հեչ լավ տեղ չի, թե ոնց հասկացավ, որ լավը չի, չգիտեմ, ինձ շատ լավը թվաց, շատ ուրախացա ինչպես միշտ։ Հիմա դիկոն կասի լավը որնա, որտեւ ինքը միանգամից կողնորոշվի։ Կամ հայլենք կամ դիստեղ մտնենք կոնկրետ։ Ու վերջո մենք եկանք միևնույն է այն ռեստորանը, որտեղ շատ մարդ կար, բայց որը հաստատ գիտենք, որ շատ համեղ է։ Դիզայնը դուրս գալիս է, բայց շատ հետաքրքիր է, աթորները ոչ սովորական ձևի են շարել, առաստաղից ընդամենը կախել են իրենց այդ թղթե տարաները։ Այդ սիրուն է նայվում։ Թվերն ես ասում, ես ինչ թիվ է։ Ճիշտ է, իսկ սա արդեն ես այն սահմանի վրա եմ, որ պետք է սկսեմ տրամադրությունը սնգնել։ Ուրա, վերջապես ուտելու ժամանակ է եկավ։ Դավիթ, գնայց։ Մենք եկանք հիմնական փողոց Սանտա Մոնիկայի, օրինակ, որ ասում են ծովափնյա, բա օվկիանոսի ափին քաղաքներին ինչ են ասում։ Օվկիանոսնյա, չէ՞։ Օվկիանոսնյա։ Օվկիանոսնյա։ Օվկիանոսափնյա։ Հաստատ սխալ բառ ես ասում, բայց ոչ։ Ծովափնյա էլի։ Սանտա Մոնիկան շատ ավելի շատ մարդ այցելում, շատ ավելի խառն, ավելի կոլորիտը շատ է։ Not TV but my YouTube channel for sure. Բոլոր ծովափնյա քաղաքներում անօթևան ավելի շատ կտեսնես։ Հաստատ տեք։ Սանտա Բարբարայում են շատ։ Ոնց չկա։ Ոմեն փայլափոխում ստաց։ Իմիջալուց անօթևան կարգավիճակը այստեղ շատ հաճախ ընտրություն է, ոչ թե կյանքի բերումով այդպես ստացվել, այլ մարդիկ ընտրում են այդ ապրելակերպը։ Ուզում են ազատ ապրել, ազատվել ամեն ինչից ու փողոցում ապրում են։ Thank you. Thank you. Give us more. That's what I'm talking about. $30 from who? Sure, girl, don't get hurt out here. Իստմաստը քեջ Դավիթին հարմար չի եւ լավ չի։ Բայց դուք քննել եք։ Ասացի, չէ՞ որ հոգնիկը քնի մինիմ յուսկի։ Спаси. Մի հատ կուրտկա, մի հատ սրակետ։ Սիտակ կարանք մի բան։ Porque no dejamos los carros en calle, ¿eh? Արի գնան։ Չէ, չէ, շատ շատ մարդ կա, Տիկ ջան։ Տիկ, ես ուր եկանք մենք։ Պատես։ Մաշա։ Հազիվ մի հատ հանգիստ էլ գտան։ Ինձ թվում է, այս մարդկանց քանակը մեր վրա ազդեց։ Ամեն քայլափոխին մարիխուանայի հոտ է։
ու տարօրինակ օդում իրանք իրանց հետ խոսող մարդիկ են։ Մի քիչ ասեմ ձեզ, մի քիչ չէ, բավականին տհաճ է։ Ինչքան էլ փորձում ես ազատամիտ լիբերալ մտածես, դե մարդ հա ով ինչ ուզում անում, հա, բայց իրականում ինչ որ մի բան կա, որ դիսկոմֆորտի մեջ է գցում։ Ես վերջին անգամ 12 տարեկանում եմ հեծանիվ քշել, շատ էի ուզում այսօր 60 տարի անց որոշելի նորից հեծանիվ քշել, բայց չստացվեց։ Ռիթմով ապրող քաղաք, պիտի գաս, մի քիչ քայլես, մի քիչ ծովյապին, մի քիչ այս կողմին կող, մեկ էլ հետո նոր սկսում ես իրական շունչը զգալ։ Հիմա մի քիչ ոնց էլ խաղաղվեց, չէ՞, քո համար էլ խաղաղվեց։ Ճիշտ ասած, մենք խաղաղ կողմ ենք գնացել դրա համար։ Hello. Hello. How are you? How are you? Ասեցի շուտ հապարատ կուտի։ Ասեցի single. Double. Այրամուտը ուրիշ անգամ, ես եկել հասել եմ արդեն գյապի մոտ, մի հատ շապի կապես կարող։ Բայց հետո գնանք տուն կասես մի հատ ես ոնց այրամուտը չուրում։ Ես որ գնամ տուն կասեմ, բայ գյապը կող կսեր մի հատ շապիկ չարա։ Լուրջ։ Այդ տեսալ ոնց կասեմ։ Դավիթը քնեց, արթնացավ, ես մտա գյապ եւ մի քանի բան առա ու մայրամուտը բաց թողեցինք, ներողություն եմ խնդրում դրա համար ես։ Հանդիսատեսի։ Ամբողջ օր անցկացրեցինք Սանտա Մոնիկայում փաստորեն, զբոսնեցինք, հանգստացանք, բայց մի քիչ էլ հոգնեցինք։ Ոայ, ես ինչքան մարդ կա։ Ժամը 5:30 է ընդամենը, բայց արդեն այնպեսի փարսնա, ոնց որ գիշերվա 10-ն է։ Շատ շուտ մտնեց։ Տրաֆիկը բացարձակ չպակասեց մարդկանց եւ մեքենաների, նույն քանակի ժողովուրդ կա։ Գնանք տուն հանգստանանք, կհանդիպենք հաջորդ անգամ։ Առայժը մի հատ բոլորին ասած տեսություն, ասա բաբայ։ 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 Հաղորդակցեք իմ YouTube ալիքին եւ չմոռանաք սեղմել զանգակի նշանը ծանոթություններ ստանալու համար։Մասնագիտական գործունեությունը հասարակական ծառայություն է։ Մեր ընկերության աշխատանքը ուղղված է մարդկանց առավելագույնս օգտակար լինելուն։ Մեր հաջողության երաշխիքը հաճախորդների անվերապահ վստահությունն է։ MPC Legal. Մեզ մոտ խոստումները վերածվում են իրական արդյունքների։ Glendale-ում գործող Sonata երաժշտական դպրոցում ձեր երեխաները կարող են ստանալ դիարժեք եւ որակյալ երաժշտական կրթություն։ Sonata դպրոցում աշխատում են բարձրակարգ որակավորում ունեցող փորձառու ուսուցիչներ։ Գործում են դաշնամուրի, գիտարի, ջութակի, երգեցողության, հարվածային եւ այլ գործիքների դասարաններ։ Ամեն տարի կազմակերպվում են հաշվետու համերգներ։ Երեխաները նաեւ հնարավորություն ունեն հանձնելու Կալիֆոռնիայի երաժշտական կրթությունները եւ ստանալու արտոնագրված վկայագիր։ Sonata երաժշտական դպրոց։ Բացահայտեք երաժշտության աշխարհի անսահման գեղեցկությունը։ Արագ զարգացող ժամանակակից ատամնաբուժությունը պահանջում է հմուտ գիտակ մասնագետներ եւ բուժման նորագույն մեթոդների կիրառում։ Elite Dental Group ատամնաբուժական կլինիկան գլխավորում է լավագույն ատամնաբուժ, իմպլանտավորման բարձրակարգ մասնագետ Անդրե Էլիասյանը։ Այստեղ օգտագործելով միայն բարձրորակ նյութեր կատարվում են ընդհանուր եւ կոսմետիկ ատամնաբուժական գործողություններ։ Նորագույն CT scan սարքը հնարավորություն է տալիս անմիջապես ստանալու ճշգրիտ պատկեր, արագացնելով իմպլանտավորման գործընթացը։ Elite Dental Group.